Շնորհակալություն առավոտ, Նելի Բաբայան, պարոն նախարար, կառավարության նիստում հայտարարեցիք կորոնավիրուսի պատվաստանյութ ձեռք բերելու շուրջ բանակցությունների մասին։ Այս հայտարարությունից հետո որոշ շրջանակներ կասկածներ հայտնեցին Մոդեռնայի պատվաստանյութի անվտանգության մասին։ Խնդրում եմ ասել, ինչ տեղեկություններ կան այդ պատվաստանյութի վերաբերյալ, դրա անվտանգության, դրա հետազոտության արդյունքների և որակի մասին։ Հասկանալի է, որ պատվաստանյութը դեռ պատրաստի արտադրանք չէ, բայց դուք հայտարարել եք, որ այդ վակցինան ամենահավանական թեկնածուն է։ Ես արդեն նշեցի, ամենահավանականներից մեկն է, բայց ոչ միակը, հավանաբար լինելու են այդ իմ ասած 20-ի մեջից մինչև 5 վերջնական պրոդուկտ, միգուցե նաև ավել, սակայն այդ հարցի պատասխանը տրվելու է կլինիկական փորձարկումների երրորդ փուլի ավարտից հետո, որոնք կատարվում են աշխարհի տարբեր երկրներում։ Ինչ վերաբերում է որոշ շրջանակների կասկածների մասին, դե որոշ ամեղսունակ շրջանակների երկարատև կասկածներին նույնիսկ չեմ էլ ուզում անդրադառնալ, նրանց ամեղսունակությունը ժամանակն է ապացուցել և իրենք շարունակում են դրա վրա կառուցել իրենց մարտավարությունը, փորձելով հույզերի վրա խաղալով մարդկանց մեծ հակապատվաստումային արշավ առաջացնել, ինչը անխուսափելիորեն ռիսկ է պարունակում մեր քաղաքացիների առողջության և կյանքի համար, և մենք պետք է մեր ճշգրիտ, կրթական և տեղեկատվական ինֆորմացիայով փորձենք այդ ամեղսունակությունը ճնշել, որտև այլ տարբերակ չկա։ Այս մասով երևի վերջ, մյուս հարցին։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը թեստավորմանն է վերաբերում։ Պարոն նախարար, արդյոք կա քննարկում, այսպես ասած, կորոնավիրուսի դեմ պայքարի ռազմավարությունը փոխելու ուղղությամբ, օրինակ թեստավորման ծավալն ավելացնել։ Մենք հիշում ենք, դուք մշտապես պնդում եք, թեստավորում են ըստ ցուցումների։ Համաճարակաբանների կարծիքով վարակի տարածումը կանխելու համար հարկավոր է թեստավորման քանակն ավելացնել։ Ինչն է խանգարում գնալ այս ճանապարհով, ֆինանսական բեռը, թե թեստերի պակաս։ Եթե կարելի է, ձեր թույլտվությամբ թեստավորման հետ կապված նաև հարց է ուղղել Արմդելի Դուսյա Ղազարյանը, նշելով, որ Լիտվայի առողջապահության նախարարի խորհրդական, ով Հայաստանում գլխավորում էր Լիտվայի բժիշկների խումբը, Պետրոս Ղազարյանի հետ հարցազրույցում ասաց, որ վարակի տարածումը կանխելու համար պետք է թեստավորումների քանակն ավելացնեն օրական հասնելով մինչև 3000, ինչպես կմեկնաբանեք բժշկի տեսակետը։ Շնորհակալություն հարցի համար։ Իրականում այնպես չի, որ մեր համաճարակաբանները կամ մենք չենք կարծում, որ տեստավորման քանակը պետք է ավելացնել, և այնպես էլ չի, որ այն չի ավելացել, և ավելին այնպես էլ չի, որ մենք շատ հեռու ենք մեր գործընկերոջ նշած օրական 3000 տեստ թվից։ Մենք արդեն հեշտությամբ, ճակերտներով եմ ասում, հեշտությամբ իրականացնում ենք օրական 2500 տեստ, ինչը մոտ ապագայում իհարկե կմեծանա, և մենք կանխատեսում ենք, որ 1-2 ու մաքսիմում 3 շաբաթվա ընթացքում հզորությունների մեծացմանը զուգընթաց մենք միայն մեր լաբորատորիաներում, այսինքն պետական պատվերի շրջանակներում իրականացվող տեստավորումների քանակը կհասցնենք ներուժը մոտ արպես 3000-ի, և դրան զուգահեռ աշխատող մասնավոր լաբորատորիաների տեստավորման թվերն էլ գումարած, հնարավոր է օրական ունենանք մոտ 4000 տեստ, սակայն տեստավորումը ինքնին պետք է հիշենք, որ ընդամենը միջոց է հայտնաբերելու քաղաքացիներին երկու նպատակով՝ մեկուսացնելու թեթև ձևերը և նրանց կոնտակտավորներին, և բուժելու։ Բուժական առումով ես կարող եմ վստահեցնել, որ որևէ մեկը դուրս չի մնում, այսինքն բոլոր ցուցում ունեցող, հետևաբար բուժման կարիք ունեցող քաղաքացիները տեստավորում են, մենք բաց ունենք ավելի շատ ասիմպտոմ դեպքերի հայտնաբերելու, որը այո, մեր ծավալների մեծացմանը զուգընթաց կկատարվի, և ես ուզում եմ հիշեցնել, որ կարծես թե սովորական է դառել օրինակ 2000 և ավելի տեստ անելը, բայց օրինակ մի տարի առաջ Հայաստանում մեկ ամսում նույնիսկ 2000 PCR հետազոտություն չի արվել, այսինքն այս ամեն ինչը ձևավորվել և մեծացվել է։ Մենք ամենասկզբում օրական 200-300 երբ որ անում էինք, դա համարում էինք մի ահռելի մեծ թիվ, հիմա 2500-ը սովորական է դարձել մեր համար, և մենք ակնկալում ենք ավելի շատ անել, ինչը իհարկե կանենք, իսկ դժվարությունները տարատեսակ են, սկսած մարդկային ռեսուրսներից, որտեվ ՊՇՌ-ը տեստավորումը ինքնին շատ բարդ, գիտական, նույնիսկ կարելի ասել, դա մի գիտություն է, մի
պշրը տեստավորում անելը եւ ոչ թե պարզապես մեխանիկական գործողությունների հաջորդականություն եւ պահանջում է բարձր որակավորում ունեցող մասնագետներ, որոնք հիմա պարզապես ազատ չկան։ Մենք պատրաստում ենք զրոյից, կարելի է այսպես ասել, կրթում ենք, օրինակ կենսաբաներին ենք կրթում, միկրոբներին, միկրոկենսաբաներին, տարբեր մասնագետներին վերապատրաստում ենք որպես ՊՇՌ անող մասնագետներ, ու հենց հիմա ինտենսիվ գնում են այդ վերապատրաստումները, նաև գնման պրոցեսներն են ինտենսիվ գնում, նոր ՊՇՌ սարքեր, լամինար պահարաններ, որոնք անհրաժեշտ են կենսաանվտանգության համար, այսինքն ինքնին ՊՇՌ տեստավորումը այնքան բարդ գործընթաց է, որ որպեսի եթե դու ուզում ես ունենալ լավ որակյալ հավաստի արդյունքներով լաբորատորիա, ապա պետքա հսկայական ջանքեր գործադրես, ինչը եւ արվում է, եւ մենք տեսնելով աճը շարունակում ենք այն, իմ ասած թվերին հասնելու ակնկալիքով մոտ ապագայում, նաեւ կետեր ենք ավելացնելու 2 նոր, 3 նոր, կարելի ասել, Իջևանում, Մարտունիում եւ մեր Սուրբ Գրիգոր Լուսավորի բժշկական կենտրոնում եւ եւս մեկն էլ ասելու հետ մեկտեղ հիշում եմ, եւ Արաբկիր բժշկական կենտրոնում, այսինքն 4 նոր լաբորատորիա ենք բացելու նաեւ։ Շնորհակալություն, թեստերի թեման շարունակենք, մասամբ իհարկե անդրադարձակ այս հարցին, բայց հնչեցնեմ Շանթ հեռուստաընկերություն Վահագն Հակոբյան. Արդյոք այս շրջանում կա թեստերի քանակի խնդիր, լինում են դեպքեր, երբ հիվանդը դիմում է բժշկի, պարզվում է, որ նա ունի երկկողմանի թոքաբոր, բայց այդպես էլ նրան չեն թեստավորում. Լինում են դեպքեր, երբ պոլիկլինիկաներում հիվանդին ասում են՝ դուք հաստատ վարակված եք, թեստ անելու կարիք չկա, ինչից են եզրակացնում, կամ արդյոք պետք է եզրակացնեմ, թե պարտադիր թեստավորել։ Չեն թեստավորում նաև արդեն հիվանդացած անձանց, ովքեր թվում է, թե հաղթահարել են վարակը։ Դրանում համոզվելու համար թեստավորումներ համենայն դեպս չեն արվում, կան այդպիսի օրինակներ։ Սրանք սահմանափակ թեստեր ունենալու հետևանք են։ Մենք կրկին ամեն ինչ շատ պարզունակացնում ենք։ Ես հավանաբար այս հարցերի բնույթից եզրակացնում եմ, որ անհրաժեշտություն կա թեստավորման գործընթացը A-ից F մանրամասն ներկայացնելու, որը ես իհարկե հիմա չեմ անի, բայց կարծում եմ, որ լրագրողների համար նման մի էքսկուրսիայի նման մի բան կազմակերպենք, որ մարդիկ հասկանան ինչա նշանակում տեստավորումը ընդհանրապես A-ից մինչև վերջի կետը, եւ այդ տեսնելով կհասկանան, թե ինչքան բարդություններ կարող են լինել ընթացքում, ու օրինակ մի հատ բարդություն ասեմ, որ ստեղ նկարագրված դեպքերը հնարավոր է դրանով պայմանավորված են։ Եղել են օրեր, որ օրինակ մենք մեծ դեֆիցիտ ենք ունեցել թեստավորման փայտիկների, որը թվում է, թե շատ ինչ-որ պարզ մի բան է, որը դրվում է մարդու բկանցքում, վերցվում է այդ նմուշը, հետո ուղարկվում է տարբեր փուլերով, վերջում տեստավորվում է, բայց դա հատուկ փայտիկ է, հատուկ նյութից, հատուկ ծածկույթով, հատուկ ձևի սարքված, ու մենք այո, այնքան մեծ սպառում ա եղել այդ փայտիկների աշխարհում, որ արտադրողները, փայտիկ արտադրողները, պարզ փայտիկ երկրներին վաճառում են քվոտավորված քանակներ, այսինքն ասում են, հարգելի Հայաստանի Հանրապետություն, քեզ շաբաթը 5000-ից ավել չեն կարող վաճառել փայտիկ, ու Հայաստանի Հանրապետությունը կանգնում է փաստի առաջ, այդ 5000-ը օգտագործի 2 օրում, թե օրինակ 5 օրում օրական 1000-ով ինչ որ կերպ զսպելով մինչև եւս մեկ խմբականակ կգտնի այլ երկրից, ու օրինակ այս հարցը մենք լուծել ենք Չինաստանից 160 000 փայտիկ ներկրելով, ինչը շատ դժվար էր, որովհետեւ մենք սպասում էինք ինքնաթիռի, ինքնաթիռի թռիչքի օրերը պայմանավորված էին ոչ միայն այդ փայտիկներով, այսինքն այդ լոգիստիկ հարցերը ընթացքում այնքան շատ են ու այնքան դժվար են լուծվում, որ երբեմն այո, արհեստական զսպում ա տեղի ունենում տեստավորման, բայց դա տեստի չլինելուց չի, մենք չի եղել մի օր, որ չունենանք բուն տեստը։ Իդեպ տեստը ինքնին էլ մի, ինչ ասեմ, մի ասենք վերջնական ձևավորված ինչ-որ մի պրոդուկտ չի, որ մարդիկ տեսնեն, ասեն, սա է ՊՇՌ տեստը, էդ էլի հավաքածու իր մեջը տարբեր նյութերով, փորձանոթներով եւ այլն, որի ասում եմ կրկին դեֆիցիտ երբևէ չենք ունեցել ենք, թե գնում մեծաթիվ, մոտավորապես 80 000 տեստ միայն մենք գնել ենք, 60 եւ 20 000 համամասնություններով մոտ 60 000 տեստ մենք նվեր ենք ստացել, եւ մոտ 100 000 տեստ մենք ունենք լոկալ արտադրություն, այսինքն տեստի, բուն տեստի խնդիր երբեք չենք ունեցել, բայց ունեցել ենք
հարակից պարագաների, լոգիստիկ խնդիրներ եւ այլն։ Ինչ վերաբերում է կոնկրետ դեպքերին, օրինակ երկկողմանի թոքաբորբը ստեղ նշվածը, կարող է ասել, որ երկկողմանի թոքաբորբը կամ թոքաբորբը ինքնին արդեն ուղիղ բժշկական ցուցումը տեստավորում անելու հնարավոր է լինեն այնպիսի դեպքեր, որ բժիշկները ասեն իմաստ ունի տեստավորվել, որտեվ դու ակնհայտորեն վարակված ես, իդեպ նման մոտեցում շատ այլ երկրներում էլ է եղել, որ երբ որ ընտանիքի մի անդամը ենթադրենք վարակված է եղել եւ նույն սիմպտոմները ընտանիքի մյուս անդամի մոտ հայտնաբերված են եղել, ընդունված է եղել չտեստավորել, որտեղ ակնհայտ է, որ դա նույն հիվանդությունն է, եւ եթե բուժումը ասում է տանը, այսինքն հոսպիտալիզացիայի կարիք չկա, ապա իրոք կարծես թե անիմաստ է դառնում տեստավորումը, մանավանդ որ եթե գիտես, որ 14 օր պետք է մնաս, պետք է անցնի քո սիմպտոմները եւ դու արդեն պրակտիկ առողջ ես։ Այլ է խնդիրը, երբ որ պետք է հիվանդանոց պարտվի, որտեղ այդ դեպքում նաև իրավական առումով պետք է հավաստիանանք, որ ինքը ունի այդ հիվանդությունը, քանի որ մենք տանելու ենք պացիենտին պարկասնենք միտեղ, որտեղ որ արդեն կան դրական պացիենտներ եւ հնարավոր է այդպիսի իրավական անախորժությունները լինեն, թե ինչու են օրինակ չհաստատված, առնվազն լաբորատոր չհաստատված պացիենտին պարկացրել լաբորատոր հաստատված պացիենտի հետ։ Բայց նորից ամփոփելով ուզում ասեմ, որ ներուժի զարգացմանը զուգընթաց նման դեպքերը գնալով ավելի քիչ են լինելու եւ դա է ցույց տալիս նաեւ մեր հետազոտությունները եւ մեր մեզ եկող ազդակները տարբեր տեղերից պոլիկլինիկական, մեր թեժ գծի զանգերը եւ հիվանդանոցային համակարգից եկող ազդակները։